կարծիք հնչեց, որ մտավորական իր կեցվածքով, իր կերպով պիտի այնպիսին լինի, որ իշխանությունը մրսի մտավորականից։ Համո միտեք այս կարծիքի հետ և որքանով է մեր իշխանությունը այսօր մրսում որևէ մտավորականից։ Ես անկեղծ ասած զգացողություն ունեմ, որ առհասարակ մեր իշխանությունը ոչինչից չի մրսում, ես այդ բառը չէի գործածի, բայց գիտեմ, որ դուք այդ համատեքստից եք ասում, մրսելը ուրիշ բանաձևում ունի ինձ համար, այդ բարոյական, քաղաքական և ազգային զսպանակն է, պատասխանատության զսպանակը, որը ցավոք սրտի Հայաստանում մեր անկախության, անկախ պետականության երրորդ հանրապետության 23 և ավելի տարիներին թերևս մեր քաղաքական մշակույթից ամենապակասողը քաղաքական պատասխանատվությանն է։ Երբ խոսում ենք մտավորականից, ձայնի մասին, նրա լսելության մասին, ես պիտի ավելին ասեմ, ձայն բազմացի մասին։ Արդյոք ձայն բազմացը տեղաշնում է եւ այդ համատեքստը մտավորականին է։ Թեև իսկապես մտավորականը մեր հոգևոր մշակութային ըստերության էլիտան է, չէ՞, վերնախավը, որը ինձ համար, ինչպես ընդունված է ասել լրատվական դաշտման 4-րդ իշխանությունը, բայց մտավորականի խոսքը, անաչառ մտավորականի չափանիշը ինքը իշխանություն, է, բայց քանի որ Հայաստանում այսպես վարպետորեն բոլոր ինստիտուտներն են ջախջախել, այդ ջախջախվածության մեջ, արժեզրկումի մեջ նաև մտավորականի խոսքի բացակայությունն է, պատճառները բազմաթիվ են, պատճառները մեր բարոյական նահանջներն են, քաղաքական նահանջներն են, արժեքային համակարգի խեղումներն են, այո, մեր իշխանությունը ոչ մտավորականի ցավոք սրտի և ոչ էլ ձայն բազմացի ճնշումը ոչ թե չի զգում, ուղղությայիվ զգում ա, բայց իր համար դա վարքականոն կամ վարքագից կամ հետևանք չի դառնում, բայց նաև իր պատճառներն ունի, որովհետև նրանք, ովքեր պիտի ձևավորեին կամ դառնային այդ ժողովրդի խոսափողը հոգևոր մշակութային դաշտում, մի մասը պարբերաբար լռեց, մի մասը հաշտվեց, մի մասը ցավոք սրտի ծախվեց, վաճառվեց, մեկը մեդալով, մեկը մի քոսոտ, կոչումով կամ մի այս օրապահիկ հոնորարով, շատ քչերը, նույնիսկ երևի մատներս էլ ավել կլինեն նշելու այն մարդկանց մտավորականների բացառիկ տեսակին, ովքեր կարողացան դիմագից պահել և այսօր հանրության մեջ արժեքներ թելադրել, բայց սա ոչ միայն մտավորականի, ոչ միայն պետության այսպես դիֆիցիտներն է, այստեղ ստուժում է մեր ամբողջ հասարակությունը և մեր պետությունը, այն պետականությունը, ով իր մտավորականի ձայնին ականջալուր չի, ինքը ձախողված է։ Մտավորականների մի հատված այսօրերին ակտիվորեն պայքարում է, իր կարծիքն է արտահայտում Անաստաս Միկոյանի արձանի տեղադրման հետ կապված։ Ինչու հանկարծ առաջացավ նման միտք Երևանի փողոցներից մեկում տեղադրել Անաստաս Միկոյանի արձանը, իրարամերժ են կարծիքները, հիմնականում պայմանավորված են կարծես թե Ռուսաստանի թելադրում։ Գիտեք, շատ տեղին հարց է, ինչու հանկարծ, որովհետև մեր մոտ ամեն ինչի մեջ վատ իմաստով անակնկալությունը և իրավիճակային լուծումներն են, ինչու Միկոյանը, և նաև ես ընթացքում նաև, գիտեք, մի տեսակ լռություն կար Միկոյանի շուրջ, ոչ թե լեգենդը չփշրելու իմաստով, այլ իր ժամանակի մեջ նրան հանգիստ թողնելու, և ես նույնիսկ զարմանում եմ այն կարճամտությանը, հանկարծ Միկոյանին բերել մեր հասարակության մեջ և փորձել այդ լեգենդը արձանանյութականացնել, և դա նպաստեց, որ մարդիկ գնան և թերթեն Միկոյանի կենսագրությունը և այսպես ուսումնասիրեն և արժեքներ վերածնեն, որը ցավալիորեն թե իր ժառանգորդների համար ցավ պիտի պատճառի, և դրա կարիքը չկար, որտեղ եթե այսօր մեր հասարակությունը արժեքների ներմուծ, որտեղ արձանները հենց այնպես
կոթողներ չեն, դրանք արժեքներ ներմուծող են։ Եվ եթե մենք արժեքներ ներմուծելու ուղերձների խնդիր ունենք, Նիկոյանը բացարձակապես այդ ցանկի մեջ չէր։ Ինքը մեր ոչ քաղաքական, ոչ հանրային, ոչ բարոյական օրակարգում չկա, ոչ էլ այդ պահանջարկը կար։ Ինչ որ մեծ աղմուկ նույնիսկ ինչ որ հանրության ֆոկուսը շեղելու պես մի բան էր, բայց ուղղակի իշխանությունը նաև նրա համար է, որ կարողանա հանրության ջերմաչափի վրա ձեռքը պահել եւ հասկանալ, արդյոք պետք էր այս ամբողջ աղմուկը հանել եւ միգուցե եւ վաղուց դարակներում այսպես փոշիացող լեգենդին restart անել։ Դրա կարիքը մենք չունեինք եւ նաեւ մի բան այնց գիտեք ուրախացնում այս պատմության մեջ։ Միգուցե շատերը մի քիչ խոհեմ կլինեն հասկանալու, թե ինչ ձեռագիր են թողնում։ Տեսեք, Միկոյանից ժամանակները անցել, Իլիչից Իլիչ էին, չէ՞, ասում Միկոյանին, Վլադիմիր Իլիչից մինչև Լեոնիդ Իլիչ, որ բոլոր ժամանակներում կենսունակ էր։ Թվում է, թե տասնամյակները անցել, բայց չէ, պատմությունը դաժան գործիք է, պատմությունը այսպես պատմության այդ առարիսումը միևնույն է մի օր գալի, եւ ես կուզենայի, որ այսօրվա շատ գործիչներ մտածեին, որ այս կարճատև վայելքը, որի մեջ ապրում են, մի օր պատմության դատաստանի առջև պիտի կանգնեն։ Ինչ կարևոր խնդիրներից կարելի էր այսօր հանրության ուշադրությունը շեղել։ Ի նկատի ունեք Աստանան, ի նկատի ունեք այս անորոշ վիճակը Ղարաբաղյան հարցի հետ կապված։ Ես ցավում եմ, բայց մի տեսակ անխեկության զգացողություն ունեմ։ Մեր իրականության մեջ որոմն ու ցորենը խառնված են իրար, եւ երբ որ դու չգիտես ուր ես գնում, դու չգիտես ուր ես գնում, եւ շարունակ այսպես արտաքին ճակատում պարտությունների մի էներգիայի մեջ ենք։ Հյուծվող Հայաստանը մյուս կողմից, աղքատությունը մյուս կողմից, քաղաքական դաշտի ամլացումը մի կողմից, բարոյական նահանջները մյուս կողմից եւ ճնշումները մյուս կողմից։ Այս ամենը մեզ հանրային քաղաքական մոբիլիզացիա է թելադրում, եւ բոլորովին այդ մոբիլիզացիան Միկոյանը, ինչ որ մի գերեզմանակարի վերել եւ հանգեցնել Միկոյանի գերեզմանակարին ենել։ Գիտեք, եթե դուք գեղագիտական իմաստով շահեկան մի բան լիներ, ես կասեի կշահի Երևանը որպես լավ հուշարձան, բայց ինքը ոչ մի իմաստով, ոչ գեղագիտական, ոչ բարոյական, ոչ պատմական, ոչ հանրային բանաձևի մեջ չի տեղավորվում։ Այսօր իմ հասարակության, իմ երկրի քաղաքական մարդկային բարոյական առաջնահերթությունը եւ օրակարգը բոլորովին այլ է։ Իմ փսրող հայրենիքի զանգը գուժելու փոխարեն մենք բոլորս լծվել ենք Միկոյան այո ոչ, ինձ նույնիսկ նյարդայնացնում է։ Մանավանդ որ քաղաքապետարանը, որքան գիտեմ, այսպես ոտքի վրա կայացած որոշում է կայացրել, եւ ուղղակի չի կարելի։ Դա իր որոշումն է, թե ավելի վերին օղակներ։ Դե հանգեց վերջին հանգրվանը նավահանգիստը քաղաքապետարանին էր, բայց կարելի է չէ ասել ինչու հիմնավորել, հասկանալ։ Չի կարելի շարունակ հասարակությանը նետել չկշռադատված որոշումներ։